Լսի, դես դպրոցին նմեք մեկնես, հենց կայ ձեր բռնեցիր։ Դա ես փիշխային տես, վերես են մունաթակալում։ Լավ չն անողի գելու խցակ աղբերը։ Կյանքում չհավատաս։ Վերջին անգամ եմ ասում, Մարի, ներողություն խնդրի Արիաննայից։ Չէ, ու ես քեզանից չեմ վախենում։ Հաստատ։ Ահա։ Ինչո՞ւ։ Դու չես վախենում, Մարի։ Դու տական քես, Լիդիա։ Դու շատ լավ գիտեիր, որ Միշոն ու Էրիկն են Անուշի պայուսակի մեջ օծը դրել, բայց ամեն ինչ արեցիր, Անուշի գլխին սարքեցիր ու դպրոցից հանել տվեցիր։